Երևանի խաղաղ Դոնի փողոցն է։ Այս խորխորատները նույնիսկ հսկա ավտոբուսներն են պատտվելով շրջանցում։ Վարորդները դժգոհում են քաղաքի փոսալցման աշխատանքներից։ Պատմում են, թե քաղաքի նույնիսկ խոշոր փողոցներում են խոշոր փոսերը, մեքենաները պարզապես ջարդվում են։ Ծախսերը շատանում են։ Չհաշված ապան, չհաշված տեղասմոտերը անում ենք, փող ենք մուծում ճանապարհի համար։ Դե հիմա եթե անեն, հետևից լսնեն, դա ուրիշ բան, բայց անում են, թողում են, քանդողն ուրիշ է, անողն ուրիշ է։ Վարորդները հույս էլ չունեն, թե խնդիրը երբևէ լուծում կստանա, իսկ փոխքաղաքապետը դեռևս նախորդ շաբաթ զգուշացրեց, որ մայրաքաղաքում որևէ փոստ չպետք է լինի։ Նույնիսկ զայրացավ, որ թեմայի քննարկումը տևական ժամանակ է ձգվում, երկարում է։ Այս վերջին շաբաթնա հրատապով կլինի, մեկ անձից կլինի, ուզում եք անձամբ գնացեք, այդ ասֆալտը լցրեք, այ իրոք հաջորդ երկու շաբթի ևս մի հատ դեպք կարձանագրվեց, ինձանից չնեղանաք։ Ավինյանը վաճական շրջանների ղեկավարներին հիշեցրեցել, երկրորդային փողոցների փոսալցման աշխատանքները հենց իրենց գործն է, մինչդեռ վարորդները իրենց տեսածն են պնդում, պատասխանատուներն իրենց աշխատանքը պատշաճորեն չեն կատարում։ Քաղաքը փոշու մեջ կորած է։ Արդեն որերորդ շաբաթն է, այս փոսերի մասին խոսում եմ, հարգելի գործընկերներ, երրորդ, չորրորդ, հատուկ նախորդ նիստից հետո մի հատ էլ առանձին փակ քննարկում ենք անում վարչական շրջանների ղեկավարների, ձեզ հետ, պարոն Գրիգորյան, և դեռ այդ փոսերի մասին մեր քննարկումները ակտուալ են։ Ինչքան ասեմ, փոսեր։ Այս նիստից անցել են շաբաթներ, հայտարարություններ են եղել, որ Երևանում փոսալցման աշխատանքներն արդեն ավարտվել են, բայց փաստորեն ամենևին էլ այդպես չէ։ Քաղաքի փողոցներում խնդիրը շարունակվում է մնալ չլուծված, աչքաթող են հատկապես գյուղական ու միջհամայքային ճանապարհները, այստեղ փոսերը յուրաքանչյուր մետրի վրա են։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։